Ադրբեջանական զինուժ Օգոստոսի 1-ին առաջխաղացման փորձի արել Վանգհամանքին ареշտար գյուղի ուղությամբ, ինչը Գանձասարից հեռու է մոտ 20 կիլոմետր, ասում է Համանքապետ Անդրեյ Սարգսյանը։ Պաշտպանության բանակի առաջապատстоրաбаժանումները կասեցրել են այն եւ դիրքային կորուստ ունեն։ Համացանցուն տեղ գտած լուրերը թե Գանձասարի ամարտեժ մարտերն ընդհանում իրականությանը չի համապատասխանում։ Օգոստոսի 1-ին ժամը 23:27-ի սահմաններում այս պահին մենք գտնվում ենք Գանձասարի վանքի տարածքում, համայնքի ղեկավարի գնահատմամբ իրավիճակակայուն է մեր դիրքապահները տեղում են, համայնքում բարոյահոգեբանական մտնողորտը կայուն է։ Արավոտյան մոտորապետ Ժամի 9-ի կողմերին Ադրբեջանի կողմից արձակումն է եղել մедиկերի վրա՝ Մայ բախտաբար մեր տղաները կասեցել են իրենց այդ արձակումների աշխատացումն են եւ մեր տղաները գտնվում են մեր դիրքերում Բորիկ Հակոբյանը 30 տարի ապրում է նարեշտարում որտեղից վանկե եկել 1700-ի սահմաններում ասում են ադրբեջանական կողմն աշխխացումը փորձում է հիմնավորել խորհրդային տարիների քարտեզներով ականատեսի խոսքով իրավիճակը շփման գծում կայուն է Ավազնակի վեշինյանը կար որտեղ հճվակ կար որ եղել մարտավարցեն ըստումըն եկած Գանձասարի համար ընթացող մարտերի մասին լուրերը նաև Սահակ Վարդապետ Շաքարյանին են զարմացրել։ Հոգեվոր հովի պարտականությունը կատարող թեմի փոխարաջնորդը հավատում է Արցախի լուսավորապագային ու վստահեցնում։ Վանկի ենթաշխարժանուն խոճապային դรามադրություն ներչկան։ Խոճապային ոչ մի դรามադրություն չկա։ Բացարձակ վստահեցնում են։ Եվ ամենից լավն է՝ Աստված մեզ հետ է։ Եվ աղոթում ենք, որ Աստված մեզ ուժ եւ կարողություն տա, միաբանվենք եւ հասկանանք մենք ինչ ենք ուզում։ Ինչ ենք ուզում։ Եվ աստված, որ سرطان ցանկանանք, աստված մեզ տալու է մեր ազգին։ Միայն պետք է մտածել եւ հետամուտ լինել այդ ամենը կյանքի կոչելու։ Աստոփարքի համար եւ մեր հայերենիքի պայծառության համար։